Մինչ մեր Տիրոջ, մեր Հիսուս Քրիստոսի պատրաստած փրկությունը ճանաչելը կամ Աստծո ծրագրերը հասկանալը, ապրում էինք անհավատությամբ, ծրագրեր կազմում, ինչպես ամեն մարդ այս երկրի վրա ապրելով, աշխատում էինք, որ իբրև բարելավենք մեր հետագան ապրելակերպը, հեշտ լիներ, պայմաններ ստեղծենք մեզ համար ապահով։ Ամեն մեկն էլ մտածել են այդ ուղությամբ։ Երբ որ Աստծուց ողորմություն գտանք, հասկացանք Աստծո ծրագրերը, բացեց մեր միտքը, ապաշխարեցինք, հասկացանք մեղավոր լինել ինչ է նշանակում, մեղավոր լինել արդեն հերիք է, որ մարդը կործանվի, ինչ ապագա, ինչ ծրագիր։ Ողորմեց Աստված մեզ, որ կարողանանք հասկանալ մեղավորի վերջը, մահ և այն էլ երկրորդ մահ, հավիտենական տանջանքի մեջ պիտի մարդը մտնի։ Ընդունեցինք Հիսուսին մեր փրկչին, որ մեր ամեն պարտքերը հատուցեց իր չարչարանքների հաշվին, արժանացանք ողորմությունների, շատ-շատ ողորմությունների, որ թվարկել չենք կարող, մի քանի բաներ կարող ենք ասել, մեղքերի թողության արժանացանք, որ էլ չդատապարտվենք մեղքի պատճառով մահվան դատաստանի մեջ մտնելու, արժանացանք հավիտյան ապրելու, արժանացանք Աստծո հետ լինելու, երկնային արքայության մեջ բնակվելու իրավունք ստացանք, քաղաքացիություն ստացանք, փառք լինի նրան հավերժ։ Ինչ էլ մենք անենք երկրի վրա, մենք Տիրոջից լավ ապագա մեզ համար չենք պատրաստի։ Տեր Հիսուս Քրիստոս Աստծո որդին, հոգով Աստված, նա Աստծո որդին Աստված մեկացավ մեզ, որ են մեր մեղքերի պատիժը, նախատինքը իր վրա վերցնելով մեզ կյանքի արժանացնի մեղքերի թողության, նաև ապագա պատրաստի, արժանացի մեզ հավերժ լինելու Աստծո հետ, Աստծո արքայության մեջ լինելու, փառք լինի մեր Տիրոջը։ Այս ամենը հասկանալով մարդիկ ծրագրեր են փոխում, կարծես հեղաշրջման պես մի բան է լինում մարդու մտավոր աշխարհի, որից հետո իր նաև նախասիրությունների և ծրագրերի պլանների մեջ։ Միջև ապաշխարելը մտածում ենք ինչ-որ կառույցներ ձեռք բերենք, սարքենք, լավ հնարավորություններ և այլն, բայց ապաշխարելուց հետո մտածում ենք ոնց անենք, որ Աստծուց չհեռանանք։ Եթե մի բան էլ կարողանանք սարքել, ապահովել, հեշտացնել մեր կյանքը, թող Աստված հաջողություն տա, բայց որ չլինի էլ, նայում ես ապագա ծրագրերը, Աստծո ծրագրերը ունեցող, հավատքով ունեցողը, իրեն դժբախտ չի զգում, էլ երջանիկ է զգում, որովհետև շատ ասում է հավաքողն էլ մանանա, որ հավաքեց, չավելացավ, քիչ հավաքողն էլ չպակասեց, ապրեցին բոլորն էլ, փառք Աստծուն, որ հետ եք նայում, հիմա էլ ապրում ենք Աստծո խնամքով, հրաշքով, որ նայում ես ինչ քո փոքրիկ կարողությամբ ինչեր կարողացար ստեղծել, անել, ավելացնել, զարմանում ես, չէ, երբեմն ասում ես, Աստված ողորմեց ինձ, այո, փառք Տիրոջը, ողորմեց Աստված, սակայն այս երկրավորը չէ Աստծո ծրագիրը, այս երկրավորը ինչ էլ որ կա, ժամանակավոր է, մի բան էլ չենք տանելու։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը կարդամ Հովանեսի ավետարանի 14-րդ գլխի 1-3 համարները. Ձեր սրտերը թող չխրովեն, Աստծուն հավատացեք և ինձ հավատացեք, իմ հոր տան մեջ շատ բնակարաններ կան, ապա թե ոչ, ես ձեզ կասեի, գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու, և եթե գնամ և ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ և ձեզ ինձ մոտ կառնեմ, որ ուր ես եմ, դուք էլ լինեք։ Երկու կարևոր հարց կուզեմ այստեղ նայենք, նախ տեսեք, մարդկանց սրտերը իսկապես հիմա էլ, նայում ես հավատացյալ մարդիկ մեկ-մեկ շփոթվում են,
սրտները խռովում, մթակնում, կարծես մենակ զգան, կարծես դժբախտ զգան իրենց, կարծես այդ մեծ ապագան աստված ունենալը և աստծո արքայության մեջ լինելու այդ ծրագրի մեջ հաստատվելը փոքր բան լինի մարդուն։ Երկրավոր բաների մեջ ինչ-ինչ դժվարություններ տեսնելով մարդը սկսում է տրտմել, խրովել, թուլանալ, կամ ինչ-որ մտքերից, ինչ-որ ծրագրերից լսելով շրջապատում, նեղությունների սպառնալիքից, թող ձեր սրտերն էլ չխրովի։ Այս խոսքերը միայն այդ պահին իր առաջին լինող աշակերտների համար չէր, սա գրվեց, որովհետև եթե միայն նրանց համար լիներ, պետք չէր լինի գրվեր ավետարանում, գրվեց, որովհետև նաև մեզ համար է։ Մենք այս խոսքերով ապրում ենք և պիտի ապրենք։ Արժան չէ Քրիստոսին հավատացող մարդը թուլանա, դրա համար է Տերն ասում, հավատացեք Աստծուն, ինձ հավատացեք, և ձեր սրտերը թող չխրովեն։ Ասում է, Աստված արդեն տեղ պատրաստել է Հայրը, իմ հոր տան մեջ շատ բնակարաններ կան, արդեն պատրաստված են, այդ բնակարանները նոր պատրաստելու բան չկա, այլ ձեզ այնտեղ արժան անելու հարց կա, և գնամ, և ասում է, եթե գնամ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ և ձեզ ինձ մոտ կառնեմ։ Սինքը և այդ բնակարաններին մեզ արժանկանի և իր հետ լինելուն արժանկանի։ Մենք այդ արժանիքներին Աստծո հետ լինելու, Քրիստոսի հետ լինելու և երկնային բնակարաններում լինելու արժանացան Քրիստոսի հաշվին։ Նա մեզ համար տեղ պատրաստեց, մեզ համար տեղ պատրաստեց իր չարչարանքների հաշվին, մեզ արժանացրեց այնտեղ լինելու ժողովուրդ։ Մեղքերի թողություն տալով, արդարացնելով և սրբելով մեզ և արժանացնելու Աստծո բաժինը լինելու, որ վերեստին ծնունդ ստանանք, Աստծո որդիներ լինենք Սուրբ Հոգու ներգործությամբ, ազդեցությամբ, աստվածային այդ զորությամբ, այս ամենը Քրիստոսի հաշվին, մենք արժանացանք, բայց տեսեք, ամենամեծ ուրախությունը սա պիտի լինի մեր համար, որ ուր ես եմ, դուք լինեք այնտեղ, ինձ հետ լինեք, մենք արդեն տիրոջ հետ ենք, երկնային բնակարաններում չենք, բայց այդ բնակարանների տիրոջ հետ ենք, Հիսուսի հետ ենք, նրա հետ ենք արդեն, մեր ապագան արդեն ապահովված է Տեր Հիսուսով, նա մեզ հետ է։ Եվ այս հավատով, ասում է, Աստծուն հավատացեք և ինձ հավատացեք, մենք մեր ապագան էլ ապահով ենք տեսնում։ Այսպես եմ վերնագրել Հիսուսի պատրաստած ապագան։ Այսի լուրը, հայտնությունը ունենալով մեզանից առաջ եղող ապրած հավատացյալ մարդիկ ունենալով այս թողնում էին ամեն բան և հետևում Աստծուն, ինչպես առաքյալները, ինչպես նրանցից առաջ լինող հավատացյալները, Եբրայցի նամակում խոսում է հավատքի մարդկանց մասին 11-րդ գլխում, խոսում է հավատքի մարդկանց մասին, տեսեք այնտեղ ասում է Հաբելի մասին, Ենոքի, Նոյի, Աբրահամի, Սարայի մասին, որ հավատացյալ մարդիկ էին, և իսկապես այս մարդիկ հավատալով Աստծուն երկնային արքայությունը, Աստծո պատրաստած քաղաքը այդ հայտնությամբ, Աստծո տված հայտնությամբ, հավատքով դա ընդունելով, տեսնելով այդ ապագան, երկրավոր շատ բաներ իրենց պլանները փոխեցին, աշխարհի մարդկանց պես չապրեցին, ապրեցին հետարքիր, մի բառով է ներկայացնում, կարդամ այդ հատվածը Եբրայցի նամակի 11-րդ գլխի 13-ից 16 համարները։ Սրանք ամենը մեռան հավատքի մեջ առանց խոստմունքներ ստանալու, այլ հերվանց
Երվանց տեսնում էին նրանց եւ ուրախանում եւ բարևում էին եւ դավանում թե օտար եւ պանդուխտ են երկրումը որովհետեւ այնպիսի բաներ խոսողները հայտնի ցույց էին տալիս որ մի հայրենիք են որոնում եւ եթե այն էին հիշում որից դուրս եկան ապա քեն ժամանակ ունեին ետ դառնալու բայց հիմա ավելի ազնիվին են ցանկանում այսինքն երկնավորին եւ նրա համար աստված ամոթ չի համարում նրանց աստվածը կոչվելու որովհետեւ մի քաղաք է պատրաստել նրանց համար այս մարդիկ համարում են որ իրենք պանդուխտի պես են այստեղ կարծես օտարականներ թեև պատկերացեք սենց մեկը որ վարձով է ապրում կասի հա դե չունեմ էլի իմը չէ Սեփականատերն էլ էր նման ձևով մտածում։ Օտար եւ պանդուխտ եմ, կարծես այստեղ ամեն ինչ թողնեմ գնամ։ Ես ինչ որ անում եմ, ստեղծում եմ, սարքում եմ նրա համար, որ ես կարողանամ պայքարել հավատքի մեջ մնալու, նվիրված մնալու Աստծուն։ Իմ երեխաների համար ստեղծել մի հնարավորություն, որ ապրեն Աստծուն հավատան։ Վատ է, լավ է, ինչ որ հնարավորությունս ներում է։ Սակայն երբ որ մարդիկ միայն երկրավոր կյանքի մասին են մտածում, օտար եւ պանդուխ չեն տեսնում, շատ դժվար են տանում, երբ որ տեսնում են աշխարհի մրցակցությունը։ Մեկը շատ ունեցավ, մեկը մի բանում ավել ստեղծեց։ Շատ դժվար է այդպես ապրել։ Սկսում է մարդը ինքն իրեն տանջել, տանջել իր շրջապատին։ Մի հարազատ ունեի, ննջել է այդ մարդը Աստծո ողորմությամբ ապաշխարեց։ Սակայն տարիներ առաջ այդ հարազատը իր ընտանիքում, որ հանդիպում էի, խոսում իր հետ, գիտեք ինչ էր գանգատվում։ Այն նեղության տարիներին էր, որ միշտ չէ, որ կարա իր կոկերակրա ցանկը անընդհատ փոխեիր։ Բայց մի հետարքիր հաջողություն կար այդ ընտանիքում, ձեռք էին բերել ինչ-որ տեղից կարակ և մեղր, ամեն առավոտ, թե էին պատրաստում, մի կտոր կարակը կսում մեղրով, թե ով ուտում է։ Այդ մարդու տրտնջալը նեղվել է ինչ էր, սով է ասում է, ես ինչ վատ կյանք է, ամեն օր կարակ մեղր, կարակ մեղր, այ քեզ սով ասում են, ծիծաղում ենք, բայց հետարքիր է, ասում են բա որ սովը գա ինչ պիտի լինի, մենք հիմա եթե կարակ մեղրիր ուտելու ամեն առավոտին դասով համարենք, որ սովը գա ինչ պիտի լինի, պիտի իրար հալացենք, ցավացնենք, վեճը չի դադարի, ավելի վատ բան կլինի, չէ։ Իհարկե այդ մարդը փառք Աստծուն ապաշխարեց, բայց ինչ եմ ուզում ասել, մարդը գիտեք ինչ էր այդպես համարում, որովհետև մի քանիսի դներում ավելի լավ էին ապրում, բայց այդ օրերում իրենք երևի 10-ից ավելի էին ապրում, 2-ից պակաս, 3-ից պակաս, այն 10-ը կարակ մեղր չունեին, որ ուտեին ամեն առավոտ, բայց իրենք ունեին, բայց իրենցից ավելին ապրողներ էլ կային, էհա, որ այդպես նայես, լավից լավը կա, շքեղից շքեղը կա, լավ մեքենայից լավ մեքենա կա, շքեղ տնից շքեղ տուն կա, ինչ է պիտի կես տանջես, ուզես մտնել այդ մրցակցության մեջ, ուշքի արիր, դու նայի Հիսուսի պատրաստացին, առաջին հերթին ամենամեծ գանձը մարդու սա էր, որ Տեր Հիսուսն ասեց, որտեղ որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք, սա արդյոք հարստություն չէ, եթե մենք սա հարստություն չենք տեսնում, տեսեք, այսօր Հիսուս բոլորից հետ է, դուք կիսաքուն արթնանում եք տիրոջ անունը տալով, ինչ-որ մի հոգսով թեկուզ այդ օրվա առավոտը բացվել է, հիշում եք մի անհանգստացող հարց, քո մտքով անգամ չի անցնում, որ Տերը քեզ չի լսում, ասել Տեր Հիսուս, այս հարցը լուծվեր այսօր, նոր արթնանում ես եւ այդ հարցը բերում Աստծո առաջ, այսինքն դու գիտես, որ Հիսուս լսեց քեզ, արդեն նա քեզ հետ է, չէ՞,
դու իրա հետ ես։ Եվ Տերն ասում է, որ ձեզ տեղ եմ պատրաստել երկնային արքայությունը, որ դուք մտնեք այնտեղ։ Բայց ապրում է մարդը, կարծես սոված պես, աղքատի պես։ Այս աշխարհի հարուստը չունի այն հարստությունը, ինչ որ Տերը պատրաստել է մեզ համար։ Չկա այդպիսի հարստություն։ Սակայն նորից եմ ասում, ուշադրություն դարձրեք, ձեր համար ամենաթանկն Աստված պիտի լինի։ Եթե Աստված չեղավ թանկը, դուք այս երկրավոր կյանքի մեջ շատ կշեղվեք։ Երկնային արքայությունը, երկնային բնակարանները, որ պիտի գնանք, դուք չեք տեսել։ Մի որոշակի այս հատվածը կարդամ, այն քաղաքը, որտեղ պիտի մտնենք, այդ հատվածը կարդամ այդ մասին, սակայն աչքերով չեք տեսել, բայց այդ կարդացած այդ տված ինֆորմացիան շատ լուրջ ինֆորմացիա է, տեսնելու պես։ Մարդը պիտի չգայթակղվի և ինքը իր կողքիններին էլ զորացնի, որ սպասեն նրան, սպասեն տիրոջ գալստին, կամ եւ եթե այս կյանքից հեռանանք, հավատարիմ մնալով տիրոջը հեռանանք, որ Աստծո հետ լինենք հավիտյան։ Հայտնության գիր 21-րդ գլուխ 1-ից 4 համարը։ Տեսա նոր երկինք եւ նոր երկիր, որովհետեւ առաջին երկինքը եւ երկիրն անցավ եւ էլ ծով չկա։ Ես Հովանեսս տեսա սուրբ քաղաքը նոր Երուսաղեմը վայր գալիս Աստվածանից, երկնքից պատրաստված, ինչպես մի զարդարված հարս իր մարդի համար։ Եմ մի մեծ ձայն լսեցի երկնքից, որ ասում էր. «Ահա Աստծո խորանը մարդկանց հետ, և նա կբնակվե նրանց հետ, և նրանք կլինեն նրա ժողովուրդը, և ինքն Աստված նրանց հետ կլինի նրանց Աստվածը»։ Եվ գջնջե Աստված բոլոր արտասուքը նրանց աչքերից, և մահը այլևս չի լինի, ոչ սուկ, և ոչ աղաղակ, և ոչ ցավ այլևս չի լինի, որովհետև առաջիններն անցան։ Այդ արքիրը, չէ, երկնային քաղաքն է, տեսնում, երկնային Աստծո արքայության մայրաքաղաքը, երկնային Երուսաղեմը, նոր Երուսաղեմը։ Եվ այնտեղ են լինելու ժողովուրդը, գրկվածները։ Եվ այդ քաղաքի մասին խոսում է շարունակությունում, բայց ավելի կարևոր հարցի մասին է նախ խոսում։ Ասում է, ահա Աստծո խորանը մարդկանց հետ, և նա կբնակվե նրանց հետ, և նրանք կլինեն նրա ժողովուրդը, և ինքն Աստված նրանց հետ կլինի նրանց Աստվածը։ Պետք էր ասում եք, դու իրավունք ունես ասես Աստծուն իմ Աստված։ Ուշադրություն եք դարձնում, ամեն մարդ այս խոսքը իր խորությամբ չի կարող ասել։ Կարող են շատերն ասել իմ Աստված, ես իմ Աստված ունեմ, ինչպես որ շատերն արտահայտվեն, բայց այս ասել ուրիշ բան է, ես կլինեմ նրանց Աստվածը, սա արդեն հարստություն է, սա մեր ապագան, հավիտյան, այսօր մեզ հետ է Տերը և հավիտյան պիտի լինի մեզ հետ, Աստված մեր հետ հավիտյան։ Մենք այսօր սուկ, ցավ, աղաղակ, տեսնում ենք պատերազմներ, ու չգիտեք վաղվա օրը ինչ կլինի, բայց մարդիկ ուզում են ապրել, ճիշտ է, ուզում են մի օր էլ երկարի կյանքը, պայքարում են, հաղցր է թվում, թե կուզ այս, կարելի ասել դառը կյանքը, էլի հաղցր է թվում, դուք պատկերացնում եք, լինեք, լու եք այնտեղ, որտեղ ոչ չկա էլ, սուկ, մահ, պատերազմի ձայն չես լսելու, աղաղակ չես լսելու, ցավ այլևս չի լինելու դա, որովհետև առաջիններն անցան։ Փառք Աստծո, Տերը ողորմած այսպիսի ապագա է պատրաստել մեզ համար։ Մենք ինչ որ կարում ենք են ենք անում այսօր, որ հավատքի մեջ մնանք, ուշադրություն դարձրեք, մեր ինչպես մեզանից առաջ եղող հավատացյալները աչքները գցած սպասում էին երկնային այդ քաղաքին, որ Աստված պատրաստել էր նրանց համար, ասինքն մեզ համար,
Նույնպես մենք մեր աչքը գցած նայում ենք այդ ապագային, որ պիտի մտնենք այդ քաղաքը, հավերժ լինենք Աստծո հետ, թագավորանիստ քաղաքը, եւ այդ քաղաքում էր Աստծո գահը, աթոռը։ Այդ թագավորանիստ քաղաքում, ասում է, աթոռն էր, աթոռի վրա նստողն ասեց. Ահա ամեն բան նոր եմ անում, ասեց ինձ, գրիր, որ այս խոսքերը ճշմարիտ եւ հավատարիմ են, եւ ինձ ասեց, եղավ, ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, ես ձրի կտամ ծարավին կյանքի ջրի աղբյուրիցը, ով որ հաղթե, ամենը կժառանգե, եւ ես կլինեմ նրա Աստված, նրան Աստված, եւ նա կլինի ինձ որդի, իսկ վախկոտները, անհավատները եւ պիղծերն ու մարդասպանները եւ որնիկներին եւ կախարդներին եւ կրապաշտերին եւ ամեն ստախոսների բաժինը այս լճումը կլինի, որ կրակով եւ ծծմբով վարված է։ Սա է երկրորդ մահը։ Պատկերացնում եք, այնտեղ մենք այդ կրակով եւ ծծմբով այրվող լճի մեջ, չկրակի սովի մեջ չենք լինելու, այլ Աստծո հետ։ Թողունի մեզ Աստված, որ մենք հաղթողներ լինենք, խոսում եք հաջալերական խոսք, ասում է, ով որ ծարավ է, կյանքի ջրի աղբյուրից կտամ, զորացնելու է, սակայն այդ զորության ապրողը մենք ենք, ով որ հաղթե, այդ զորությունը գործադրողը մենք ենք, որ հաղթական լինենք, չվախենանք, չնայենք մեր շուրջը, շքեղությանը, կուլ չգնանք, չտրտմենք, ամենաերջանիկ իրականում մենք ենք, ժողովուրդ ջան։ Պատկերացրեք, պանդուխտի պես ենք ապրում էլի, ոնց որ մի զինվոր ծառայում է, մտածում է, որ պիտի գա լրանա երկու տարին, մեր էլ քանի տարի է երկրի վրա, ինքան էլ արագ այդում ժամանակը, մեկ էլ նայում ենք, արդեն ծերացել ենք, ծերանում ենք, չէ, այ մարդ լավ է, այդում առաջ արագ, հավատարիմ մնացեք տիրոջը, հավատքով ապրեք, ինչքան կարող եք տիրոջ ճանաչողությունը, տիրոջ կամքի գիտությունը ձեռք բերեք, աշխատենք մեր անձերի վրա, Աստծո զորությունը հավատքով առնենք, որ հաղթական մնանք մինչև վերջ, Տերն էլ մեզ հետ լինի, այս օրնյալ ապագան մեզ համար է, եւ ասում է, գրիր այս խոսքերը, ճշմարիտ եւ հավատարիմ է այս ասողը, ես եմ սկիզբը եւ վերջը, ասում է, Ալֆան եւ Օմեգան։ 9-րդ համարից մինչև 27 համարը կաշխատեմ արագ եթալ տեքստը։ Այն 7 հրեշտակներից մեկը, որ 7 սկավառակն ունեին, վերջին 7 պատուհաններով լցված, ինձ մոտ եկավ, խոսեց ինձ հետ եւ ասեց. «Եկ ցույց տամ քեզ այն հարսը, որ գարի կինն է»։ Եվ առավ տարավ ինձ հոգով մի մեծ եւ բարձր սար, եւ ինձ ցույց տվեց այն մեծ քաղաքը, Սուրբ Երուսաղեմը, որ վայր էր գալիս Աստվածանից երկնքիցը, եւ Աստծո փառքը ուներ, Աստծո փառքը ուներ, եւ նրա լուսավորությունը պատվական ակունքի նման, ինչպես բյուրեղացած հասպիս քար, քաղաքը հերվից ցույց է տալիս, որ մեծ եւ բարձր պարիսպ ուներ։ Իհարկե այստեղ խոսքեր կան, որ Աստծո փառք ուներ, ասենք շատ խոսքեր կա, դրանց վրա չեմ ծանրանում, ամեն միտքի խոսք իրա միտք ունի բացելու մեզ համար, բայց դրա վրա չեմ ուզում ծանրանամ, ասում եմ, որ մեծ եւ բարձր պարիսպ ուներ եւ 12 դռներ ուներ, եւ դռների վրա 12 հրեշտակ, եւ նրանց վրա անուններ էին գրված, որ իսրայելի որդկանց 12 ցեղերի անուններն էին, արևելքից 3 դուր, հյուսիսից 3 դուր, հարավից 3 դուր եւ արևմուտքից 3 դուր, եւ քաղաքի պարիսպը 12 հիմեր, հիմքեր ուներ, եւ նրանց վրա գարի 12 առաքյալների 12 անունները, եւ ինձ հետ խոսողը մի ոսկի եղեգ ուներ, որ չափեր քաղաքը, եւ նրա դռները, եւ նրա պարիսպը,
եւ քաղաքը քարակուս էր։ Նրա երկարությունն այն չափ էր, որ չափ նրա լայնությունը, եւ չափեց քաղաքը եղեգով, եւ նրա չափը 12000 ասպարես, նրա երկարությունը, լայնությունը եւ բարձրությունը հավասար էր քարակուսի քաղաք էր։ Բարձրությունն էլ բարձր քաղաք 12000 ասպարես, մի անգամ հիշում եմ եղբայրներով նայեցինք, որքան որ կարողացանք, մոտավորապես այստեղից Լենինգրադ։ Այդ չափսերը ահռելի բան է։ Բարձր դա ի՞նչ կառույց է, որ բարձր։ Մարդիկ ասում են երկնաքերեր սարքեցին, բարձենում են, որ կարողացել են ինչ-որ բարձրության շենքեր սարքել։ Բայց այս քաղաքը շատ մեծ բարձրություն ուներ, շատ ահռելի չափեր։ Այսինքն տեսեք, այս քաղաքը, քաղաքում լինողը, ինչպես որ թեկուզ համառոտ նկարագրվում է քաղաքի պարիսպները, դռները, հիմերը, ինչպես ինչեր էր գրված, եթե այս նկարագրությունը ինֆորմացիան այս քաղաքի մասին այս նկարագրությամբ չունենանք, այդ քաղաքում ապրենք, շատ բաներ չեն կարա տեսնի։ Մարդիկ, օրինակ, Երևանում ապրում են, Երևանի արտաքին դժվար չեն կարա տեսնի։ Բայց այս խոսքը ցույց է տալիս այդ ահռելի քաղաքի մասին, ավելի պարզ բացում այդ քաղաքի ճոխությունը։ Նրա պարիսպը չափեց 140 եւ 444 կանգուն մարդի չափով, որ հրեշտակինն է։ Նրա պարսպի շինվածքը հասպիս քարից էր, եւ քաղաքը մաքուր ոսկի էր, իստակ ապակու նման։ Պատկերացնու՞մ եք, քաղաքը մաքուր ոսկուց էր, մաքուր ոսկուց, որ ապակու նման, կարծես այսպիսի մաքրությամբ ոսկի։ Եվ քաղաքի պարսպի հիմքերը զարդարված էին ամեն ազնիվ ակունքներով, առաջին հիմը հասպիս, երկրորդ հիմ շապիղա, երրորդը քաղկեդոն, չորրորդը զմբրուխտ, հինգերորդը եղեգնաքար, վեցերորդը սարդիոն, յոթերորդը ոսկեքար, ութերորդը բյուրեղ, իններորդը տպազիոն, տասներորդը Քրիստոպրասոս, 11-րդը հակինդ, 12-րդը ամեթովս։ Ինչպես ոսկին պատկերացնում եք, ինչ մաքրությամբ էր, որ ապակու նման էր, այս քարերն էլ իրենց ճոխությամբ էին, եւ այդ քաղաքի հիմերն են այս շքեղությամբ։ 12 դուռը 12 մարգարիտից, ամեն մեկ դուռը մեկ մարգարիտից, մեկ կտոր մարգարիտից է դուռը, պատկերացնում եք, եւ քաղաքի հրապարակը մաքուր ոսկի, ինչպես թափանցիկ ապակի, տաճարդ չտեսա նրա մեջ, որովհետեւ Տեր Աստված ամենակալը եւ գառն է նրա տաճարը, եւ քաղաքը ոչ արեգակի եւ ոչ լուսնի պետք չուներ, որ լույս տան նրա մեջ, որովհետեւ Աստծո փառք լուսավորում էր նրան, եւ նրա ճրագը գառն էր։ Շատցին եք դարձնում, նորից անդրադարձավ տիրոջ մասին, որ ժողովուրդը տիրոջ հետ մեկացած ենք, նրա հետ ենք, նրա լույսով լուսավորվում ենք, այդ քաղաքում է տիրոջ ներկայությունը ավելի ակնհայտ, լույս արեգակի լուսնի կարիք չուներ։ Թեկուզ այս ճող քաղաքը սենց ներկայացվում է շատ համառոտ, բայց էլի հիշեք, մեր հարստությունը ավելի Տերն է։ Տերը, Տեր Աստվածը, մեր Տեր Իսուս Քրիստոսը, նրա ճրագը գառն էր, եւ փրկյալների ազգերը նրա լույսովը պիտի գնան, եւ երկրի թագավորները իրենց փառքն ու պատիվը կբերեն նրա մեջ, եւ նրա դռները չեն փակվի ցերեկը, որովհետեւ գիշեր չի լինի այնտեղ, եւ ազգերի փառքը եւ պատիվը կբերեն նրա մեջ, եւ բնավ չի մտնի նրա մեջ ոչ մի անմաքրություն անող, եւ բղծություն, եւ ստություն գործող, բայց միայն նրանք, որ գարի կյանքի գրքի մեջ գրված են, նրանք, որ Քրիստոսով փրկված են, նրանք կմտնեն։ Պաստորեն, այդ քաղաքում գալիս էին, քաղաքից դուրս թագավորություններ կան, գալիս էին այդ քաղաք, այնտեղից
իմաստուն հրատ առաջնորդություն առնում եւ դրա համար էին իրենց երկիր իրենց թակավորությունը փառավոր հաղթության, այսինքն ասենց ասած փառավոր ընթացքի հասցնելով բերում էին փառք ու պատիվը այդ քաղաքի մեջ, որ այդտեղի ժողովրդից ստացան այն իմաստությունը, ինչ որ Աստված նրանցով տվեց։ Առաջնորդում էր այդ քաղաքը երկնային այդ թակավորություններին, այնտեղ թակավորություններ էր կամ պաստորեն։ Եվ նրանք փառք ու պատիվը բերում էին քաղաքի մեջ, որովհետև այդ քաղաքից առած իրենք պատվական թակավոր լինելու արժանացան։ Այդ իմաստությունն այդտեղից առան։ Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Այսպիսի մի ապագա է պատրաստել մեր Տերը մեզ համար, եւ մարդիկ, երբ որ իրենց կյանքում շատ բաներ ծրագրեր փոխում են եւ ուզում են Աստծո հետ լինել հավիտյան, նեղությունների հոժարվում, թեկուզ նեղություններ, բայց Աստծո հետ լինեն հավիտյան, սա խելացի մարդու քայլ է։ Օրինակ տեսեք, պատում էր Պողոս Առաքյալը մի ժողովրդի մասին, որ այսպիսի խոսքերով լուսավորված ապագային տեսնում իրենց կյանքում եւ իրենց նեղությունների մեջ էլի պահում էին Աստծուն պատիվ տալու այդ ամեն հնարավորությունները, ծառայում Աստծուն։ Երկրորդ նամակ Կորինթացիս 8-րդ գլխում, որ խոսում է, երկրորդ նամակ Կորինթացիս 8-ի 1-ից 5-ը կարդամ, բայց եղբայրք, իմաստնում ենք ձեզ Աստծո այն շնորհքը, որ մակեդոնացիների եկեղեցիներին տրված է, որովհետև նեղության մեծ փորձի մեջ նրանց ուրախության առավելությունը եւ նրանց ծանր աղքատությունը շատ առատաձեռն եղավ նրանց պարզությունով, որովհետև իրենց կարողության չափ վկայում եմ եւ կարողությունից էլ ավելի հուժար կամքով շատ աղաչանքով աղաչում էին մեզ, որ այն պաշտոնի ընծան եւ պաշտոնի հաղորդակցությունը սուրբերի համար ընդունենք մենք։ Շատիսեք դարձնում միջոցներ, նյութական ինչ-որ բաներ հավաքել էին թեկուզ այդ նեղ աղքատության մեջ, բայց իրենք ուզում էին մյուս հավատացյալներին, նեղության մեջ նողներին ձեռք մեկնեին։ Իրենց կարողությունից էլ վեր, ասում են նույնիսկ։ Ինչ է, այս մարդիկ չէին հասկանում նեղության մեջ են, լավ էլ հասկանում էին, լավ էլ գիտեին ում են ծառայում, լավ էլ գիտեին ինչ ապագա ունեն, հանուն ինչի են ապրում, հանուն ինչի են այդ նեղության մեջ այդ քայլին գնում, հասկանում եք, չէին թուլանում, չէին նայում մյուս շուրջը, գուցե ազգեր, որ ավելի շքեղ են այդ ժամանակ ապրում, ինչու մենք սենց Տեր Աստված քեզ աղոթում ենք, ինչու մենք նեղության մեջ ես կան տարի քեզ հավատում ենք, ինչու պիտի մենք սենց դժվար ապրենք, այն ազգն ավելի լավ էր, այն մի քաղաքի ժողովուրդ ավելի հարուստ, այդպես չէին մտածում, այլ ծառայում են Աստծուն։ 5-րդ համարը կարդամ, ասենք ոչ թե միայն նյութական միջոցների, ասում է, եւ ոչ թե որքան որ հույս ունենք, այլ իրենց անձերն էլ տվին առաջ տիրոջը եւ ապա մեզ Աստծո կամքովը, նույնիսկ իրենց անձերն էլ վտանգի դրեցին, որ Աստծո ծառաները կարողանան շարունակել ծառայել, ժողովրդին հասցնել օգնություն, Աստծո խոսք պատգամ, այսպիսի ընծատ բերեցին Աստծո առաջին։ Պատկերացնում եք, ժողովուրդ ջան, հերթը մերն է, մենք ապրենք Աստծո համար, այդ ապագան տեսնելով ինչի պիտի մենք պիտի թուլանանք, որ փառք Աստծուն մեր տիրոջ ներկայությունը բացարձակ մեր մեջը։ Փաստելու համար պետք չի ջանքանել, դուք ավելի շատ կարաք փաստեք ձեր կյանքում եկեղեցում եղող շատ-շատ գործնեություններով տիրոջ ներկայությունը, եւ եթե նա մեզ հետ է, մենք լինելու ենք հավերժ նրա հետ։ Հիմա Աստծո պատրաստած քաղաքը, բնակարաններն են ավելի բարձրարժեք, որ դեռ չենք մտել այնտեղ, թե այդ պատրաստողը Աստված։ Եթե Աստված մեզ հետ է, Տեր Հիսուս մեզ հետ է, նա էլ մերը։ Աստված ձեզ օրհնի, ժողովուրդ ջան, Աստծո ուրախացեք, եւ այս կյանքում շատ մրցակցություններ կարան ձեր աչքի առաջ գան, մի մտեք այդ մրցակցությունների մեջ։
Հիշում եմ համարակալման այդ պրոցեսը մի պահ, որ խստացրեցին 2004-2004 թվականներն էր, մի ընտանիքում հայրը ասում էր կնոջը երեխաներին, ասում է դու մի վերցրեք, ես համարակը վերցնեմ, որ իմ ընտանիքին պահեմ, կինը ասել էր մեզ պահելու համար համարանիշ վերցնես, դու քո անձը կորցնես, մենք չենք ուզում, սոված կմնանք, կմնանք, դու էլ մի վերցրու։ Եվ կին երեխաներով մեր քույրերից մեկին տանիքում է եղել, պայքարում էին, որ հայրիկին իրեն ոնց որ ասած չմտածի, որ իր անձը դնելով կարա փրկի, աստված կարա փրկի, աստված հաց ջուրը կտա, ողորմի, որ դիմակայենք և գնանք առաջ, Տերը ձեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Սակայն եթե մենք նայենք մեր շուրջը և զենանք, սենց ասես գայթակղվենք, ոչ թե մենք ենք քաջալերելու մարդուն չմեղանչի, չթուլանա հավատքից, այլ մենք ենք թուլացնելու, ինչու ես բանը չկա, ինչու ենի պակաս է, սկսելու ենք մենք թուլացնել մեր կողքինին։ Ցավում եմ, բայց այս արտահայտությունը դիպուկ ասել չարի գործանել, այն որ Տերը ասում էր յետիս գնա Սատանա, դու մարդկային բաներ ես խորում, այդ դրա նման գործ, հավատացյալը այդ գործը կանի, եթե գայթակղվի և սկսի գայթակղեցնել իր շուրջ եղողներին, Տերը ձեզ օրհնի և զորացնի, Աստծո զորացեք, ասում է Տերը, ով ծարավ է թող ինձ գա, ով որ կառնեք և ով որ հաղթե կժառանգի այդ ամենը, ինչ որ Աստված պատրաստել է մեզ համար, աղոթք անում։